2020 թվականը Հայաստանի համար ամենածանր տարիներից մեկը դարձավ, պայմանավորված Արցախի պատերազմով։ Ծնդով Հադրութի երգիչ Արթուր Խաչանցը մասնակցել է ինչպես ապրիլյան, այնպես էլ այս պատերազմին։ Ապրիլյան պատերազմի ընթացքում ժամկետային զինծառայող դիրքի ավագ է եղել, այս անգամ որպես կոմանդոսի կամավորական ջոկատի անդամի առաջնագից մեկն էլ։ 24-ամյա երգիչը թերկետեմ լայվ եզրույցում խոսել է պատերազմի, իր ապրումների, ընկերներին կորցնելու, տունը Թուրքիին թողնելու և Հայաստանում ապրելու մասին։ Արթուրի խոսքով սեպտեմբերի 27-ին Երևանում է եղել, քանի որ սովորում է Երևանի Կոմիտասի անվան Պետական կոնսերվատորիայի 4-րդ կուրսում։ Ուսանողական խորհրդի նախագահն է, ու կային հարցեր, որոնք լուծումներն անմիջապես ներկայացնում էին պահանջում։ Ամեն ինչ արեցի, որ հենց այդ օրն Արցախ մեկնեմ։ Գրանցվեցի նաև մահապարտների ջոկատում, բայց բոլորն ասում են, որ հաջորդ օրը կարող ենք միայն գնալ։ Այնքան ձգձգվեց ամեն ինչ, որ ինքնուրույն համախմբվեցինք ու գիշերը ժամը 1-ին ճանապարհորդեցինք դեպի Արցախ։ Կոմանդոսն այդ ժամանակ առողջական խնդիրներ ուներ, այդ պատճառով չկարողացավ մեզ հետ գալ։ Արցախյան գոյամարտի միայն կին ջոկատավար Անահիտ Մարտիրոսյանի գլխավորությամբ գնացինք Արցախ, ասել է նա։ Երգիչն ընդգծեց, որ շատ անհանգիստ էր ընտանիքի անդամների համար, որովհետև պատերազմի սկիզբը տրվել էր նաև Հադրութի ռմբակոծությամբ։ Երկու քույր և մեկ եղբայր ունեմ, մեծը ես եմ։ Եղբայրս պայմանագրային զինծառայող է։ Երբ հասա Արցախ, առաջինը մտքիս մորս ու քույրերիս Սիսյան Քերուստոն ուղարկելն էր։ Նրանց ուղարկեցի, եղբորս խնդրեցի, որ տատիկ-պապիկին տարհանի, չնայած նրանք ասում են իրենց կյանքն ապրել են, եթե մեռնելու են, թող Արցախում մեռնեն։ Օրեր հետո համոզեցինք ու հոկտեմբերի 9-ին ուղարկեցինք ապահով վայր, տարհանելու ժամեր անց թուրքերը մտան գյուղ, նշել է նա։ Ըստ Արթուրի ապրիլյան պատերազմից հետո զինվորական համազգեստը պահում էր, պատկերացնում էր, որ հնարավոր է նման պատերազմ։ Ապրիլյան պատերազմն իրենց համար փորձ էր, որն այսպիսի պատերազմի պետք է հանգեցներ։ Ես դեռ այն ժամանակ ասում էի, որ հաջորդ պատերազմն ավելի ծանր է լինելու։ Ասում էի Աստված, ապրիլյան պատերազմի ժամանակ ինձ խնայել է, որ հաջորդ պատերազմին մասնակցեմ։ Ապրիլյանին փորձեցին ցամաքով գալ, բայց չկարողացան, որովհետև մենք ունեինք Ռոբերտ Աբաջանի պես ազգանվեր տղաներ։ Այս անգամ մոթով եկան, որը մեր թույլ կողմն է, ասաց նա և հավելեց, որ այն, ինչ ապրել է, չի տեսել ոչ մի ֆանտաստիկ զինվորական ժանրի ֆիլմում։ Չի էլ ցանկանա, որ որևէ մեկ այդ ամենը տեսներ։ Այդ ապրումները մինչև մա ինձ հետ են լինելու։ Ինձ հետ բազում բաներ են տեղի ունեցել, շրջափակման մեջ եմ ընկել, հետետակության տակ և այլն, բայց Աստծո շնորհիվ ես ողջ մնացի, ուրեմն իմ առաքելությունը տեղափոխվել է հաջորդ պատերազմ։ Արթուրն ասաց, որ մաֆան և կյանքի սահմանագծում իր մտքերը դեպի տուն խաղաղություն էին տանում։ Որքան էլ քունը տանի չես քնում, քանի որ մի ամբողջ հայացք պետք է խաղաղ քնի։ Հենց այդ խրամատից է սկսվում հայրենիքը։ Վախի զգացում ընդհանրապես չկար, այն վաղուց հաղթահարել։ Չպետք է մեռնելուց վախենաս, որովհետև գիտակցված դեպի մահ ես գնում։ Չէ որ այդ նույն գաղափարով մեզնից առաջել են գնացել ու սրբացել, ասել է երգիչը։ Նա նշել է, որքան էլ գնում են գիտակցված մահվան, կռվողներից ոչ ոք չի ցանկանում մահանալ։ Որքան էլ հայրենասեր լինեն, կռվում ենք վաղն ապրելու համար, խաղաղության համար։ Մեր ջոկատից էլ զոհեր եղան, զոհվեց նաև իմ ընկերը, Ռուստամը, ով ժամկետային զինծառայող էր, ընդամենը 18 տարեկան։ Լինելով մեկ ամսվա զինծառայող, կռվեց առաջնագծում ամենաթեժ տեղերում և նահատակվեց իր ծննդյան օրը։ Ժամանակին ես այնքան էի ուրախացել, երբ իմացել էի ծառայությունը Հադրութում անցկացնելով։ Մտածում էի, մայրը շորերը կլվանա իր ազատ օրերին, տանկերակուրներ կպատրաստի։ Ռուստամի վրեժը ես լուծելու եմ, թուրքեր եմ ոչնչացրել, հետո նրանցից մեկի գլխարկը բերել եմ ուտրել Ռուստամի դռան դիմաց, որ ամեն անգամ անցնելիս ոտքերը մաքրեն թուրքի նամուսին թասիբին համարվող գլխարկի վրա։ Ասաց նա, նշելով, որ միայն եռաբլուրում է սիրտն ու հոգին բացում, բայց կարևորը զոհված ընկերների առջև գլուխ չի կախում, որովհետև չի դավաճանել նրանց։ Հարցին, թե ինչ է զգացել թուրք կամ ադրբեջանցի տեսնելիս, պատասխանել է. Ես չեմ կանգնել նրանց առջև, տեղում ոչնչացրել եմ, չեմ խնայել, շատ կցանկանայի ես էլ նրանց տանջամու անելով սպանել, ինչպես նրանք են մեր տղաների հետ վարվել, բայց չեմ արել։ Ամեն անգամ նրանց ոչնչացնելիս մտածում եմ, որ մեր զոհված տղաներից ևս մեկի վրեժն եմ լուծում, հանգստացնում եմ նրանց հոգիները։ Զարմանալի մի բան կա, մեր բակում անգամ հավի վրա դանակ պահել չեմ կարողացել, բայց փաստորեն թուրքն անգամ կենթանի էլ չէ։ Արթուրի տունը մնացել է Ադրբեջանի վերահսկողության անցած հատվածում։ Եթե իմանայի, որ տունս թուրքին է մնալու, գոնե պայթուցիր կդնեի, որ առաջին թուրքը, ով իմ տուն մտնի, իր մաշկի վրա զգար ֆիդային տուն է մտել։ Ես հասցրի վերցնել Արցախյան առաջին պատերազմում զոհված հոր եղբորս նկարը, ում անունով էլ ինձ անվանակոչել են, և իմ եղբորս մանկության լուսանկարը։ Ինչ իմանամ, թուրքն ինչ է արել, պղծել է հոր եղբորս ու զոհված մյուս տղաների գերեզմանը։ Այդ մտքերն են, որ ինձ հանգիստ չեն տալիս, թե չէ տունը նորից կկառուցեն։
ենք, նշել է Արթուրը։ Հարցին ինչպես է կարողանում հաղթահարել այս ամենը, Արթուրը պատասխանել է. Հույսով, հավատով, իմ մեջ սեր գտնելով, որ դեռ ապրող ընկերներ ունեմ, ովքեր ինձ սիրտ են տալիս։ Մեկս մյուսով պետք է շարունակենք ապրել։ Տղաները զոհվեցին, որ մենք շարունակենք ապրել։ Պետք է ուժ գտնել, որքան էլ ծանր է։ Գիշերները չեմ կարողանում քնել մինչև հիմա, բայց կարողանում եմ ժպտալ, երբ զոհված ընկերների տանը կիսվում ենք նրանց մասին հուշերով։ Մենք պետք է ապրենք, պետք է ամուսնանանք, զավակներ ունենանք ու նրանց փոխանցենք այն, ինչ մնացել է մեզ։ Առաջ մտածում էի, որ տղա երեխայիս հորս անունով եմ անվանակոչելու, բայց որոշել եմ Արու զավակիս Ռուստամի պատվին եմ անվանակոչելու։ Նա նշել է, որ կռվող զինվորը հաղթել է, չի պարտվել։ Բժիշկները հաղթել են, որովհետև ծանր վիրահատություններ են անցկացրել վտանգավոր տեղում։ Արցախ աշխարհը տալով ոչ ոք չի կարող ասել կռվող զինվորին, որ նա պարտվել է։ Նրանք իրենց կյանքի գնով են կռվել, խաղաղության հույսով։ Բոլոր տղաների նպատակներ վերջնական լուծում տալ 30 տարի շարունակվող այս խնդիրը։ Մենք պատրաստ էինք կյանքի գնով մնալ մինչև վերջ։ Պարտվել են նրանք, ովքեր ասում են հաղթելու ենք և ոչինչ չէին անում։ Այս ամենի պատասխանը չեն կարողանալ տալ արցախյան գոյամարտում զոհվածներին։ Օրեր առաջ արցախի հերոս Ռոբերտ Աբաջյանի տանն էի ու պարզվեց Ռոբերտի տատիկը Ռուստամի ու հրետանավոր զոհված հերոս Ալբերտ Հովանեսյանի ռուսերենի ուսուցչուհին է եղել։ Ռուստամն ու Ալբերտը նույն դասարանում են սովորել։ Նրանց ուսուցչուհին արցախի հերոսի տատիկ էր։ Չէին կարող այլ կերպ լինել։ Ես Ալբերտին անձամբ չեմ ճանաչել, բայց շատ եմ լսել իր մասին, ասել է Արթուրը։